参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨带手摩托参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨。Bu arada size devam bir satesler. Olan Espanya'nın esor varışına gana damın etkun gel temayın. O da ismi hız kıl. Yata badrasına eksik seçi. Etkun gel ilerle kılsın ben ismi ingerin asıma. Arad mis kuzey çakat ne risk kalıyla açatın. Mersi stangas mangayın. Asma vatsın tarikan çekil. Sos çelop çe mangayın. Olan etkun gel şut panı çıgar tesas çenen. Ne oligar temin ben ismi ingerin masa bacara elin. Ոչ, ես նստում եմ եկա խոսում եմ ջանջի գյարեսյանը, ես գալիս եմ քոլ վախտ արասի մայր երկու կտոր միսը տարտում ու քնիկերը խեն կուտեն էլի։ Արաս մը տեղես քո քյարնը երկու կտոր միսնա, որը ես տանեմ ասմա քո քնիկերը խեն խառսեն։ Արաս մը ջարժեմ տվել երկու կտոր մսի վրա տարտու քնիկերը խեն ուտեն։ Ոչ, մայր գունգեր նստած ես մինգերը շտուլ խմում են ես արագը պրծնում ա։ Սինգերը գորում մեքանիկ ասում են, թանգանոց արագը մեր պատի ես օրենգեր ոչ ասեդ խմենք։ Քնիկերն շլանգի տեղը էլ է դնում որոգի չլսես դե թանգանոց արագը հապսոս ա բան։ Այ երկրորդ անգամ էս անգերն ասում։ Կանի չլսար են թանգանոց արագը մեր պատի ինգերոջս հետ խմենք։ Որս երկրորդ անգամ էլ կանի դերան շլանդի տեղ դնում ցրած ուզում էլի։ Երրորդ անգամ կանի քուտի ոչմերը քում եմ ասում այն արագը մեր խմենք էս անգերն ասում արա դու ոնձնի երկար ես ապրելու։ Ասում ախի ախպեր արա ասում ես էի արդեն ուզում ասել։ Այ ասում ինգեր եմ ինգերոջ ասում արա լսի լենձ տակի արվում պրոֆեսորը ճիշտ է ասում որ գյոթը։ Ասում ոնց գյոթը պրոֆեսորը։ Ոչ մեր գունգերի դարի խոսում են ես ինգերն ասում արա այն ալգորիթմ ունի ասում հա ախպեր Արասմա պաստը ես եք ունեմ էլի, արասմա լավ էլ պուլս ամենաց է նրա վրա որ, սմարա դե ոնց էլի տեղ ամենացս կլնի էլի։ Զատիկ է որը, սնգերը զանգում անգեր ոչը, անգեր ոչ կնիկն է բեկալում։ Ասմա լուշ ճան բայլուս, ասմա բայլուս, ասմա բայս գուգան ուրա, ասմա ձվերն է ներկում, ուվայել է թիթիզին Դուրս եցում ես մապը դուքո ձեռով բացի մտի։ Բացում մտնում ես ճոգումը ձեռներով ես վերև բաց լրված ա։ Իսմես ի՞նչ ալ է ախպեր։ Արասն մանգեր արա առավոտից ворի ամոտս ընկել։ Ինչին ձերտավի մնաց ձեռըս։ Ասմա ո՞նց։ Ասմա քնից էլ ասում են բուձելնիկն է յուզում անջատի ասմա բուձելնիկը ջարդվավ մնաց ձեռըս։ Ասմա դուրն է յուզում բացի սպալն ու ռուշկեն մնաց ձեռըս։ Ասմա մտա որ լվացվեմ ասմա ախպեր կրանտի վինտիլը մնաց ձեռըս։ Մը չայն է յուզում դնեի ասմա չայնիկի փոչը մնաց ձեռըս ախպեր։ Արա ասմա հա դեմի պատահականություն ախպեր։ Արա ասմա չի ուզում շռեմ վախում եմ արա։ Սնգերը զանգում են ինգերոջ ասում ապը թապը վարի մերեն ոգշում վարբան այլ է։ Սնգերը հելու մեջ մոտենում է սնգերը դիլխոր նստեղ լացում է բան տունը ավերակ վիճակ։ Սմարը սինչ այլ է։ Արասում է գողերը մտել են տունը լասարն ինչկա չկա ոգշում գողցը տարել են առայն խալազել են դիվան բասկը թոր տելևիզր կամպուտեր բան միկրո բալնովկա ինչկա սխ տարել են։ Արասում է որի առանգեր իմացող մարդ էլ ասկելնում։ Արասում է ամենը որին դիգես կորն ասում է որը։ Արասում է սպալնի պատմել մեծ կարերով գրել են բոզիտը արասում է բա չեմ ասում ախպեր հաստատ իմացող մարդ էլ է։ Ես մի ինգեր էթմա Ֆրանսիա Ես ինգերը զանգում ալը տենա ոնց ա ոնշի արասմա ախպեր ինչկա ասմա սախ կայֆոտը ախպեր բանեսյան էին Արասմա ախպեր լեզվից ատե ոչ ես նեղվում արասմա դե սկզբի վախտերը նեղվում էի բայց ամի քիշկի չարդին են տելացել եմ էլի Երկում դրես Մայքլ Ջեքսոնին տենում իմանում են աղջիկը որոշում են բրնաբան են Սառաջ ինգերը ռակը մեզ կսում ակում է սնգերն ասմա ալով կանի բարձնեմ պտիցը ես կնում Բարձնեմ ատենում է դեմը կլիր ասմայի նարդում կանում ես կնում դեմից էլ էլ Ես ինգերը զանգում անգեր ոչ է Արասմ ախպեր թափը վասի ոբշմ փոցը կլիջս կծելա ոբշմ աստրել բանդանից Արասմ գերը ծոցած գալիս ավտիով գցում մաշն ու տանում այս մեկ արա հալած մարա կմեռնեմ կմեռնեմ արասմա չես մեռնի այ ախպեր անցած տարել ասում եմ կլիներ ոցը կծի ասում ասկի հիվանդանոցը չգնացի ասում տանի կստեին ու ծոցած թե քեծ սաքրին եմ ախը գավ արասմա համբալ բաուրը տանում հիվանդանոց քշի ձե տուն Դտալիկո կայնա ծնելու մեկ մոտիլով չի կայլելու արասմա պապան որ մեռը ասում ես չօգտագում կազմակերպին Պապային էլ տարան տեսմա սովորական տեղ չէ, ամպերի մեջ թաղեցի, բա։ Ես միտավ ֆրում ասում ախպեր լսում ես, ասում ասում իմ հերը որ մեռը։ Շատ սովորական նորմալ խաղում արինք, համեստ։ Մա տարանք պապային խաղին եկանք, մա ինքնա ողին գնացին դերեզ մաներ ասում ասում կլիր աչ էլ դուրս։ Բայտո։ Նայք ասում կլինք վրեն եկի չող լսում։ Մա յոթեքին գնացին դերեզ մաներ, մա տեսանք ավելի երկար աչ էլ դուրս։ Բայն չարիք։ Արա ախպեր ասում կդրինք Սեկա փրինք բետոնարին շիբի լեցիք միտակը բետոնարին որ բան չեն ելի ասում ախտեր բայտո մարը 45 մետր դերես մանը տենանք ինչ ասում ինչ աջե հելի հասի ամպերին մտե հորդ որը ես մինգերը բեսամ բոզարած ալնում են մինգերն է կձիպ ներնում
Sposala zangere padin ma smala gordi te vop shmen jane ti kin khun. Gordi chela vol pati gaitun ma shut ki mesh meta agar ka kapa vas mataran taras vop shm shura nos partin. Smaika smet sati harvan luso inas ma met mata tapop shine chi hela. Smait khone cheto matelam tun ala tanam kani kas kas vats amanne na lavun jure batsat. Ma chadi ma tsakhpel na te kangas kokhin. Ma utens julne bats ek thore genum che. Singer partner ma smala ina tanam chalai pustu melu. Asma da chune makka vas ansa met tatas nam saran. Ora sma su kinan ne chit chatsu mara kitchen manam zare zare se yes chatsai. Երկունգեր ոպշմ, էթում են սևան, տենում են մեկը խեղթվում ան։ Արա պրգում են սրանարա ինչ անում են արեստական շնչարություն ու բանովեսի ուշքի չի գալի։ Արասում են մաշնի բագաժնիկը շելանք կա, բեր կոխենք սրա որը պչենք ես ջուրը մեջից գադուց գայլի։ Շելանքը կոխում են որ ես պչում արասում աղպեր արատ կլուխը ստալակավ արդեն վեգալ միտիչ է դու պչի։ Ես վերցում շելանքը որը ցանումը հակարագյանից համասնում ես կսում պչել։ Արաս մեջ շելանքը խի փոխի ծերեր ասմա արա դե լավ էլի արա ես կու բեինից զզվում եմ աղպեր։ В общем, а тут он хмм, я парк, он кнемен до себя осма. Осма гера, осма. Осма make of make. Осма инча, осма ирек вора сиде make of zero. Осма дебил я ската кайор, осма уле make of zero. Эй, гундер нелло, мэс мингер, в общем, бертис норела цаллу, мамен егрот бар брнем кунем, ара наста цемен на мала осма на телевизор наинг брнем кунем. Хас де утенг брнем кунем. Бер нарди хаганг брнем кунем. Эс ара сингер гэжгума, в общем, ах перелло мангенма исра этевич. Чи пахны мангенма поса. Акел осма, а, ара. Ասմա ինչ հա արա ձերտու հելեմ բրնեմ քունեմ։ Երկու գերիրա եկա վախ տեսած չեմ լո։ Ոշը մյուր ռաստվում են ես մինգերն է շոգալ, նա մինգերը ոչ մի աշիկո բա։ Արա նստում խոսում են իրար տեսյան են ես աշիկո պյաշիկ շոգում են ես մախ բե ոչ մի պետեմ կոբի կայֆա վատել են։ Ասմա բայշը։ Արա ասմա գե ես կապի ստեր, ասմա չար կոխենք տամ են ախպեր գժվելես։ Ասմա ավելը կապենք մաշնի հետից ասմա քշենք այդ հանկը։ Արա ասմա մեխ հայ հայվան արա։ Արա ասմա արշայն ես ինստ ստատուսը ցա գալի բաշի կալան գե։ Կայֆա տալի ոչ մի կապի թողա։ Ասմա լա Kapım en eseşin etevit. Hoşum es. Yaşı ki şoförü gazla tali gazla tali eseş etevit asnama. Gazla tali eli etevit asnama. Eli gazla tali eli etevit asnama. Arasma ahpe neşet lezum kçela düz. Arasma boya ne kçe. Asma zahya ne kçe ahpe. Arasma kaşi aç uzma abgın ara tali. Erkun geri darat hosum en. Esmin geri gelu xe govum eli ban. Arasma im kalite ki giz Guinness-i rekord neri meçer apet. Asma bakhe sanchel jamanakov hosum vur. Asma vortep gradarana varuhin ekavas es kalite tan meçit siktir ara ara. Ու ամեր կունգեր նստար իր աժեն տալի դարե։ Ես մինգ էր թապում պրծանում ասմա չպրծար, ասմա չէ, ասմա լետ ուստեր պրում։ Էր կունգեր ոգշմ խմում իր արետելում կնում են։ Ես մինգ էր են կանատարում են կանատարում ես մուս ընգերելում դուր լուսամուտ բացում որա ոգշմ ես հոտը Արվոտ հելը մենես մյուս ընգերնես մարը խաբար չելար գիշեր ինչ էլ ավար, ասմը խաբար էլ այնքան էր տարը հոտից խեղթվում էի, ար ասմը կող է մետի արը տարելու հետևանքով, ասմը հաստաղի կս էլ էր դուս, միջև հետ կող իմ հասավ բողազ ասարա։ Երկունգեր են ելնում, ոգշում սրանց ամեն երկրորդ բառը բոզը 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 ոգշում ինչ խոսում են բոզը բոզը։ Եթե դառն զանգը տալիս են սնգերն ասում արալ էլ դուրը բաց տեսով այդ բոզը։ Սնգերը ելնում դուրը բաց մեկի դուրը մասմ արա էտով այդ բոզը։ Ասում արա սուս կնի կսա բոզը։ Երկունգեր իրար էլ խոսում են սնգերն ասում արա զերջում չի մացար ինչ է լավ ասում ինչ է լավ որ ասում գնացել է քրադիստուն քրադիս է քոնում ու մարդը եկավ բռնեցրեց ասում բայ այդու որ ասում ես հազի վածրի լուսամուտը պաբե գարեցի ասում ես համբալը կնան տփելա հերիք չի եկավ մեր տուն ասում անձի բռնեց զենքը պայծ գլխիս զորով շալվարը սիջեցրեց ասում կը դիդրե որից թշերի արանք ուզում ակունի ասում ես թշերը սխմել եմ իրար որ ներս չէ թե ասում կոկնուց Իվանի վրից գրտնակը վեկել ես մեկ մեջից գրտնակեց մնաց թուլ ծրեց արա ճարճ կը ասում կոխեց գնաց որ ասում լուրջ ես ասում մջե ապե գլուխ եմ գովում Լմ չէ մարդիկ որ դենչի վրա փոսի գալու։ Ուրեմ երկուն գերեն էլ մենք դենչի վրա փոսի գալու։ Ասմա ըլ դենչի վրա փոսի դիտա սանչի ցայլ ասմա չի։ Ասմա որ էլ չես ծնվել ասմա երբ մոտ մերը դեսնա կալի կապելա դենչի ոչ մտած փոսա գնաց։ Ասմա բակոնը խիճկա։ Ասմա ին բերանը միշտ բաց էլ։ Ես կանը կանդի պետք նու շապոտ։ Երևի ուրիշ թեմայով էլ ավելի հետաքրքիր։ Շնորհակալություն միացեք մեզ, մի մոռացեք անգամ գրել կանալին եւ վիդեոյի տակ լայքը չմոռանաք։